պարոն Մինասյան, ինչպես եք վերաբերվում, որ մեկ օրում հնարավոր է 4 դատավոր աշխատանքից ազատվի եւ ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների դա ներքին գրագրության հետևանք է եղել, ինչ որ ստատուս կամ չգիտեմ հրապարակում լայքելու հետևանք է եղել։ Ես մամուլի նման հրապարակումներին անկեղծ ասած չեմ հավատում եւ որոշ դատավորներ ինձ իրենց հանրային խոսքում արդեն բարձրաձայնել են թե ինչու են արել, եւ նաեւ տեսանք որ որոշ դատավորներ անցել են ավելի բարձր վարձատրվող աշխատանքի, այսինքն դուրս գալով համակարգից, օրինակ առնվազն պարոն Մարաբյանը կարծեմ, եթե չեմ սխալվում, գնացել էր եւ դարել էր առաջատար իրավաբանական ընկերության փաստաբան, նորմալ բնական պրոցեսներ են իմ կարծիքով, ու մի կողմից իհարկե, եթե պրոֆեսիոնալներ են գնում համակարգից եւ հնարավորություն չստեղծվի այլ մասնագետներին մուտք գործել համակարգ, կարելի էր տխրել, բայց ի ուրախություն ինձ մեր քաղաքականության շնորհիվ է, որ հսկայական ռեֆորմների արդյունքում իսկական պրոֆեսիոնալները կարողանում են հենց քննությունների միջոցով գալ մտնել համակարգ, նաեւ այսպես ասած առողջացած մանելի նշան է, որ դատավորը ուզում է դառնալ փաստաբան, դա նշանակում է, որ հակառակ կողմից իրանք տեսնում են, որ փաստաբանությունը լավ իրավաբանությունը դատարանում հենց ողջունվում է։ Պարոն նախարար, ասվել էր, որ արտարդատության նախարարությունը ուսումնասիրում է դատական դեպարտամենտի պատրաստած գեղեցիկ ֆիլմը, ի՞նչ նորություն կա։ Ուսումնասիրությունը շարունակվում է, բավականին ծավալուն նյութեր են, եւ կարծում եմ մեկ ամսվա շրջանակներում արդեն կհասկանանք դեպի ուր են գնում։ Ուզում եմ ասեմ, որ ուսումնասիրության բուն պրոցեսը, շրջանը, այսինքն վարույթ հարուցելը, հետո այդ ժամանակահատվածը, երբ որ հարցեր է սողում դատավորին, դա գաղտնի պրոցես է, իրավունք չունեմ որևէ բացահայտում անեմ, եւ գաղտնիությունը սահմանված է օրենքով այն պատճառով, որ եթե դու պրոցես է սկսում դատավորի հետ կապված, ու շատ են լինում դեպքերը, մեծ ամասնությամբ դատավորը այնպես է հիմնավորում իր որոշումները, որ դու փակում ես այդ գործը, կարճում ես, եւ այդ պրոցեսում ճիշտ չի, որ հանրությունը մասը։ Պարոն Մինասյան, ներողություն, դատավորների հետ կապված մեկ հարց, որ հասալ թեմայով է։ Երբ որ ստեղծվեց այդ այսպես կոչված կալանքի դատարանը, որ պետք է այդ հաջապնյակում այդ կալանքների հայցերը բավարարեն, իմ գործընկերը Factor TV-ն ուսումնասիրեց եւ պարզեց, որ տասնյակ միլիոններ են, հա, այդ դատավորներին որպես աշխատավարձ վճարել, որոնք բայց հետագայում աշխատանք չեն կատարել, քանի որ հետո որոշվեց, որ այդ դատարանները պետք չեն, եւ ըստ էության կա դատավոր, ստանում է աշխատավարձ եւ չկա գործ։ Սա պետության միջոցների վատնում չէ, դուք ինչպես կմեկնաբանեք։ Եթե այդպես լիներ, այո, բայց իրականությունը այլ է, պրոցեսը հետեւյալն է, ստեղծվել էր մի հատ դատական համակարգում, այսպես ասած, ենթաբաժին, որը պետք է զբաղվեր զուտ շատ նեղ ֆունկցիայով, եւ մեր շատ հարգարժան դատավորներ երկար ժամանակ հենց նույն այդ պրոցեսի մեջ գտնվելով ավելի ու ավելի էին ուզում գնային ընդհանուր իրավասության ընդդատության դատարան, որտեղ ավելի մասնագիտական եւ բազմակողմանի վեճեր էին քննվում, եւ այդ էր պատճառը, որ որոշում կայացրեց հենց այդ նույն դատավորների որոշ մասին, նաեւ նրանցից մի մասը դեռևս կարծեմ ռեզերվային ցուցակում են, եւ բոլոր նրանք ստանում են աշխատավարձ ըստ օրենքի, ըստ օրենքի պահանջի, նաեւ տեղակեն, որ բարձագույն դատական խորհուրդը որոշ դատավորների հետ քննարկման արդյունքում պայմանավորվել են, որ մարզերում են կարող են ֆունկցիա իրականացնել, այսինքն ոչ մեկ օրենքը շրջանցելով բնականաբար աշխատավարձ չի ստանում։ Հա, բայց ներողություն, սա արդյոք սխալ հաշվարկ չէր, որ ստեղծվեց այդ դատարանը, հետո լուծարվեց եւ դատավորներն ուղարկեցին ռեզերվ, աշխատանք չկատարեցին, եւ քանի որ օրենքը նաեւ պահանջում է, որ պետք է նրանք աշխատավարձ ստանան, եւ պետությունից այդ հսկայական գումարը ուղղվեց այդ գործին։ Նախ ասեմ, որ ոչ մեկ այդ պրոցեսում, երբ որ իրանք աշխատավարձ են ստացել, իրանք գործ են արել ու հսկայական քանակի, եւ հենց դա է պատճառը, եւ հենց դա է պատճառը, որ այնքան ծանրաբեռնված էին, գեր ծանրաբեռնված էին, որ որոշում կայացվեց այլ մոտեցում ցուցաբերել,
ուղղել, այսինքն այդ դատավորներին ուղղել արդեն ընդհանուր իրավասության դատարան, որտեղ շատ մեր մասնագետներ հրաժարվում էին գնային այդ այսպես կոչված կալանք տվող դատավոր դառնալ, որտեղ նեղ ֆունկցիոնալություն էր ապահովում, իսկ մարդիկ իրականում ուզում են զարգանան, աճեն և ընդհանուր վեճեր քննեն։ Սա էլ պատճառը դրա համար, որովհետև դատավորները չեն ուզում անել մեկ կոնկրետ ֆունկցիա, ուզում են անել ավելի լայն, եւ դրա համար որոշում կայացվեց, որ այդ մարդկանց ռեսուրսի մի մասը, բայց հուսան նաեւ ամբողջ մասը, որտեղ հիմա նաեւ դատավորների ավելացման հարցը են քննարկում, թե մասնավոր գանգատի շրջանակներում, թե վարչական դատարանում են նախատեսվում դատավորներ ավելացնել, արդեն համապատասխան ընթացակարգեր անցնելուց կներգրավեն այլ ընդդատության դատարաններում գործեր քննել։ Վերջին կալանավորումներից հետո դարձյալ, հա, ընդդիմադիր շրջանակից պնդում են, որ Հայաստանում քաղբանտարկյալների թիվը ավելացավ, խոսքն Արեգ Սամսոնյանի, Վազգես Սաղաթելյանի մասին է։ Ժողովրդավարության բաստիոնի չափորոշիչների մեջ է մտնում նման կալանավորման ձևաչափը, նման բերման ենթարկելու, հա, իրավակիրառությունը ձեր գնահատմամբ, և ձեր կարծիքով Հայաստանում կան քաղբանտարկյալներ, եթե այո, խնդրում ենք թվարկել անունները։ Իմ կարծիքով Հայաստանում չկան քաղբանտարկյալներ, իմ կարծիքով Հայաստանը ժողովրդական երկիր է այնքանով, որ ամեն օր դու բացում ես թե սոցիալական ցանցերը, թե ուղղակի հանրային խոսույթում տեսնում ես, թե ինչքան ընդդիմադիրներ և իրենց փաստաբաններ գոհունակություն են հայտնում այս կամ այն վճռով իրենց նկատմամբ արդարացի որոշումից, ամեն օր են այդ որոշումները։ Տեսեք, յուրաքանչյուր մարդ իր պաշտպանողական ստրատեգիայում որոշում է, թե ինչ ձևով է պաշտպանում։ Կան մարդիկ, որոնք ինչ-որ ժամանակահատված պետական պաշտոն են զբաղեցել, և բնական է, որ եթե իրենց նկատմամբ քրեական վարույթ է իրականացում, իրենց փաստաբանները ընտրում են, այսպես ասած, ամենահեշտ պաշտպանվելու միջոցը, պարուրելով այդ գործը քաղաքական ինչ-որ էլեմենտներով, որ նաև ձեր լրագրողներին ավելի շատ հետաքրքրի, գործը ավելի լուսաբանվի։ Իսկ իրականությունը հետևյալն է. լինի գործող պաշտոնյա, նախկին պաշտոնյա, ապագա պաշտոնյա, Հայաստանում բոլորը պետք է իմանան և գիտեն, որ չկան յուրայիններ ու ոչ յուրայիններ, ու եթե մարդը կասկածվում է հանցագործության մեջ, անպայման մեր իրավապահները համապատասխան գործողություններ են անում։ Այդ ձեր ոստիկանը ներողություն, պետք է ոտքը դնի քաղաքացու գլխին բերման ենթարկելիս։ Տեսեք, ընթացիկ գործերով ես որպես արտադրության նախարար չեմ կարծիք հայտնել, որտեղ դա կդիտվի կառավարության կողմից միջամտություն ու ճնշում, բայց դեղ ապացույցը, որ բոլորս տեսնում ենք, թե արդյոք բոլորի նկատմամբ է համանման, այսպես ասած, վերաբերմունք ցուցաբերվում, դա հետևյալն է. արդյոք Հայաստանում կան գործող բարձրաստիճան պաշտոնյաներ, իրենց բարեկամներ, որոնց նկատմամբ քրեական հետապնդում հանգիստ կարող է հարուցել իրավապահը, հաշվի չառնելով, թե ինչ տիպի պաշտոնյա է։ Պատասխանը այո, ինքներդ տեսնում եք, հարուցված գործը, դե տեսեք, մի դեպքում ասում եք կալանավորել են, դա արդեն գնահատական եք տալի քաղաքական, բայց եթե կալանավորվում է գործող իշխանության մարդ, ապա արդեն ակնհայտ է, որ ամեն ինչ օբյեկտիվ է։